Շնորհակալություն, պարոն Մկրտչյան, մի շարք հարցեր ունեմ, խմբավորված առաջին խումբը վերաբերում է սահմանադրական նորմերին։ Պարոն Ջանգիրյանը անդրադարձավ այդ հարցին, բայց կընտրեի, որպեսզի ավելի հստակ ասեք։ Սահմանադրության 83.5 հոդվածի համաձայն 5-րդ մասով նախատեսում է, որ բացառապես օրենքներով են սահմանվում ազնագային ընտանեկան գաղտնիք չհամարվող տեղեկությունների ցանկը։ Արդյոք այս օրենքի տրամաբանության շրջանակներում մենք չենք հակադրվում այս ձևակերպմանը, այսինքն մենք պետք է սահմանենք այն տեղեկությունները, որոնք գաղտնիք չեն, այդ թվում նաև անձնական ընտանեկան։ Երկրորդ հարցը վերաբերում է նաև սահմանադրության թե այս և թե նաև 23 հոդվածին, որտեղ երկու տեղեկատվության մասն է խոսվում, անձնական և ընտանեկան։ Հիմա երբ մենք անձնական տեղեկատվության մասն ենք խոսում, ընտանեկանը դուրս է մնում այս համակարգից, թե դա առանձին կարգավորման տիրույթում պետք է դիտարկել։ Երկրորդ խմբարձերը վերաբերում են սահմանադրության ևս մեկ հոդվածի անդրադառնամ, 55-րդ հոդվածով Հանրապետության նախագահի լիազորությունների մեջ է մտնում օրենքով նախատեսված պետական պաշտոններում նշանակումները։ Հիմա, երբ արտարադրության համակարգում ստեղծվում է այդ մարմինը, որ պետական պաշտոն է, ինչպես օրենքի դրույթն է ասում, անկախ մարմին է, անկախ անձ պետք է լինի, արդյոք սա չի նշանակում, որ սահմանադրությամբ նախատեսված նախագահի լիազորությունն է սա, ոչ թե ձեր վերած կարգավորման շրջանակներում։ Երրորդը վերաբերում է օրենքի մի շարք դրույթներին, մասնավորապես անձնական տվյալներ հասկացության մեջ ասվում է, որ ֆիզիկական անձին վերաբերող ցանկացած տեղեկատվություն, որը թույլ է տալիս և այլ և այլն, նույնականացնել անձի ինքնությունը։ Անձի ինքնություն հասկացությունը կարող եք բացել, սահմանել, թե դա ինչ է, որովհետև այս հասկացությունը հետագայում հակադրության մեջ է մտնում, կարծում եմ, անձնական տվյալների ապանձնավորում հասկացության հետ, երբ որ համադրում են կամ անձնական կյանքի տվյալներ հասկացության հետ և այլն։ Մյուս հարցը վերաբերում է հոդված 4-ին և մի շարք հոդվածներին, որոնք որ արգելում են որոշակի գործողություններ իրականացնելը։ Սակայն վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքում ոչ թե արգելվող գործողությունների համար է նախատեսված պատասխանատվություն, այլ շատ ընդհանուր մոտեցումներ։ Օրինակ, արգելվում է այնպիսի անձնական տվյալների մշակումը, որոնք և այլ և այլ։ Սակայն կոնկրետ այս արգելվող գործողությունը ձեռնարկելու դեպքում ես պատասխանատվության միջոցը չտեսա վարչականում։ Եվ վերջինը վարչական դատավարության օրենսգրքի վերաբերյալ, այստեղ խոսում եմ միայն իրավաչապության մասին, որ կարող են բողոքարկել։ Համաչապությունը չի դիտարկում որպես կարևորագույն խնդիր նույնպես, եթե խախտել է մարմինը համաչապության սկզբունքը և ոչ թե իրավաչապություն։ Շնորհակալություն, իրավաչապություն թե համաչապություն, համաչապությունը ներառում է իրավաչապության ստուգման կանոնների մեջ, այսինքն որքանով է համաչապ, դա հիմքն է, որը հետևություն է հանգեցնում է հետևության իրավաչապը այդ վարչական ակտը թե ոչ։ Համենայն դեպս վարչարության հիմքները, վարչական վարորդի մասին օրենքը և վարչական դատավարության օրենսգիրքը այդ կառուցվածքի հիման վրա են ստեղծված, այսինքն իրավաչապության ստուգման կանոններից մեկն են։ Վարչական միջոցները, վարչական պատասխանության միջոցները և օրենքի համադրելության հարցը մենք այնինչ որ արգելվում է այստեղ, փորձել ենք հակառակը գրել, եթե որևէ բան բաց ենք թողել եւ դուք գտնում եք լրացնելու անհրաժեշտություն ունի, ապա հաճույքով քննարկենք ձեր հետ։ Լիազոր մարմնի առումով ես նշեցի, որ լիազոր մարմնի մասը արդեն խմբագրվում է, մարմնի կառուցվածքը թողնված է կառավարության որոշման հաստատված մեխանիզմին և այս ձևակերպումը թերևս այսօրվա գործող բազմաթիվ օրենքներում է, սա առանձին մարմին չի, առանձին ինքնին պաշտոնյա չի, որը նախատեսված է ուղղակիորեն օրենքով, ուղղակի կա կառույց և անկախության էլեմենտ են դրսևորում, և ստեղ կարծում եմ, որ լիազորությունների հետ կապված հարց չի կարող լինի, սա այն դեպքն է, երբ որ կոնկրետ պաշտոնյայի լիազորությունների դադարեցման հատուկ դեպքեր են նախատեսում և ընտրության և նշանակման հատուկ դեպքեր են նախատեսում։ Սահմանադրության գաղտնիք չեն և 23 հոդվածներին, թերևս ձեր վկայակոչած սահմանադրության այդ երկու հոդվածներին է ուղված նաև այս օրենքը, այս օրենքը մի կողմից և անձնական տվյալներ նաև ընտանեկան կյանքի հետ կապված իրավապաշտպանության մեխանիզմներ ունի իր մեջ ամբողջ ծավալով և ունի հասկացություններ, որ տեղեկություններն են համարվում հանրամատչելի, այն է գաղտնիք չեն կարող հանդիսանալ կամ անձնական տվյալներ, այսինքն այս երկու ինստիտուտները պետք է համադրվեն և մեկ օրենքով պետք է լինի, ուղղությունը կարծում ենք ճիշտ է, շնորհակալություն։
De ana când cala varte, spălăm lucrurile, nu te voi spălui, harcele n-andra dar să vii lupti, jumna cineșem, băt, teșe că ducas me cana mațeli, băt, sotvat uta, asume, anzna când te vialner, meșacile, ori na cana, iete meșacov te vialner, zerken berbel, anzna când te vialneri, hanra mațeli, așpuneri, cinci pane, hanra mațeli, încă să mă văd, să caracă, mitere grăvate, ori încum na xatesvate, vorbe, hanra mațeli, tege cuțuner, hascat cuțun, hîma ori na Facebook. Suntem tarbe tipi electronain, caichere, vor un caroven, anzi, vedea, vedea, naiv, aparte recat, muciun taracel, dran, camarmen, haram, acel ief caroven, versnele, octagorcel. Este sa chetit, naiv, este vorbesc naiv, patga maurne, ca can martic, șat care vore, vorbezi, et armov, te handruțean, ief te, mergi gorsne, ucean amar, hestac patkiraciunen. Նա հանրամատչելիության առումով ես կներեք, չանդրադարձա ձեր անձի նույնականության ձևակերպման, անձնական տվյալը դա ֆիզիկական անձի վերաբերող ցանկացած տեղեկություն, որը թույլ է տալիս կամ կարող է թույլ տալ ուղղակի կամ անուղղակի կերպով նույնականացնել անձի ինքնությունը. Սա լայն հասկացությունը, այս ձևակերպում առկա է բոլոր նման օրինակ իրավակարգավորում նախատեսով օրենքում, ուղղակի եթե չի նույնականացվում, արդեն ինքը չի ընդգնում պաշտպանության տակ, այսինքն առանձին էլեմենտներ կամ ուղղակի դեմքի տեսնել, այսինքն եթե ինքնին այդ գործողությունը նույնականացման չի բերում, հա, արդեն պաշտպանության մեխանիզմներ չունեն։ Հանրամատչելի տեղեկությունների առումով, հանրամատչելի հասկացությունը տրված է եւ հանրամատչելիության առումով օրենքը մի քանի կարգավորում ունի։ Առաջին, իրավագիտ անձի գիտակցված գործողություններով իր տեղեկությունները հանրամատչելի դարձնելը, դա իր մեջ ներառում է այս ձևակերպումը բոլոր այն դեպքերը, այդ թվում ձեր ասած Facebook-յան դեպքերը, եթե դուք Facebook-ի կարգավորումները տվել եք այնպես, որ ձեր տեղեկությունները հանրամատչելի են, ապա այո, դրանք հանրամատչելի են եւ կարող են օգտագործվել ցանկացած անձի կողմից, կամ նույն ձեւով, եթե դուք գիտակցված հանրամատչելի ելույթ եք ունենում նույն ազգային ժողովի դալիճում կամ լրագրողների մոտ, ապա ձեր տեղեկությունները արդեն հանրամատչելի են եւ դուք այստեղ չեք կարող ասել եւ այդ կարգավորումները հստակ է։ Կարևորը, կարևոր մեխը դա անձի գիտակցված գործողություններով իր տվյալները հանրամատչելի դարձնելու ուղղված գործողությունն է։ Այս ձևակերպումը նաեւ ապահովում է քաղաքացական իրավունքի մի շարք էլեմենտներ, հեղինակային իրավունքների ծագման հետ կապված հարցեր կան, երբ որ անձի հանրամատչելի են դարձնում իրենց տվյալները որպես հեղինակներ եւ այլն եւ այլն։ Մյուս կողմից հանրամատչելի անձնական տվյալներ հասկացությունը նաեւ հոտվածը համապատասխան ունի իր մեջ կարգավորում, այն է, որ կարող է օրենքով սահմանվել տվյալների հանրամատչելի ռեժիմ։ Եվ մենք տվյալ օրենք, մենք այսօր գործող օրենքներ ունենք, որոնք տվյալների հանրամատչելի ռեժիմներ են սահմանում։ Հա, ընտրական օրենսգիրքն է, որով ցուցակները պարտավորեցված են հանրամատչելի դարձնել, ունենք այլ օրենքներ, որոնք էլի հանրամատչելի են դարձնում որոշակի տվյալներ անձանց, եւ այ հանրամատչելի այդ աղբյուրներից օգտագործվող տվյալները, թերևս դրանք հանրամատչելի օգտագործվող տվյալներ են։ Շնորհակալություն։